Այս տարվա հուլիսի 25-ից 30-ը Ադրբեջանի մայրաքաղաք Բաքվում անցեկացվել պատանեկան աշխարհի առաջնություն մինչև 17 տարեկանները։ Աշխարհի առաջնությանը մասնակցել ենք լրիվ կազմով, թվով 10 հոգի, բոլոր քաշային կատեգորիաներում, քաշերում, մարզիչներով լրիվ մարզչական կազմով, ինչ վերաբերվում է նախապատրաստական աշխատանքներից, պատրաստվել ենք համ Եվրոպայի առաջնությանը, համ աշխարհի առաջնությանը, որտեղ ուզում եմ մի փոքրիկ նշել, Եվրոպայի առաջնությանը 10 քաշային կատեգորիայում նվաճել են 7 մեդալ, որից 2 ոսկի, արծաթե եւ բրոնզե մեդալներ։ Բայց մեր թիմում եղավ փոփոխություններ, որտեղ պատանիների մոտ քաշային կատեգորիաները եղավ փոխներ եւ մի քանի քաշային կատեգորիայում մենք փոխեցինք մեր սաստավը, այսինքն հավաքականի կազմը փոխեցինք, ավելի տվեցինք գոտեմարտեր եւ ավելի փորձվածներին ընտրեցինք այդ պահին։ Պատրաստվեցինք ուսումնամարզական հավաքներ ենք անցկացրել Դիլիջանում, քանի որ Եվրոպայի առաջնությանն էլ ենք Դիլիջանում արի հավաքները եւ լավ էինք մասնակցել, որոշեցինք այդ տրադիցիան շարունակել եւ լավ նախապատրաստվեցինք Դիլիջանի համալիրի մարզադպրոցում, շատ լավ պայմաններ էր, բնական է սնունդը բանը շատ գոհ ենք այդ պայմաններից, ինձ թվում է դրա արդյունքն էլ լավ է ստացվել։ Ընդհանուր առմամբ բոլորդ գիտեք 2015 թվականներից վերջին անգամ Բաքվում կայացել է խաղեր, եվրոպական խաղեր։ Այդ խաղերի ժամանակ ունեցել էին մրցանակակիրներ, բայց այսքան ժամանակ Բաքվում ոչ մի սպորտային դելեգացիա չէր գնացել, որ ասենք մասնակցեն ինչ-որ պատճառներով եւ այլն։ Որոշեցինք մասնակցել, որտեղ անդադ այդ հարցը քննարկվում էր, մասնակցենք թե չենք մասնակցի Բաքվում, մենք կողմ ենք եղել միշտ մասնակցելու, բայց երաշխիքներ էր պետք, որ մեզ, ասենք, Բաքվում լավ նայեն, ուշադիր լինեն մեր նկատմամբ, չլինի տարբեր առիթի բնույթի բաներ, որտեղ միջև գնալ ասում են, սենց կլինի, գոռան, սենց կանեն, նես կանեն, իրանց բաները, երկրպագունները կարող է իրանց լավ չպայեն, բայց մեր սպասելիքների լրիվ հակառակն եղավ։ Ինչ վերաբերում է թիմի մեդալներին, նշենք ոսկե մեդալը Ջանես Նազարյանի, ոնց որ ասեցի, այդքան տարիների ընթացքում առաջի անգամ հիմնը հնչեց այդ բանի մեծ պալատի, դա շատ հուզիչ էր, շատ ոգևորիչ էր, որ կարողացանք, մենք ասում ենք երևի չթողնեն դաժե, բայց այնց ստացվեց, որ պրոբլեմ չեղավ Ջանեսի հետ կապված, մրցավարության հետ, մնացած հարցերի հետ կապված ինքը ոնց պատրաստ էր անցյալ տարվա եւ աշխարհի առաջնության հաջողությունը կրկնել Բաքվում եւ ինքը ապացուցեց իր գոտեմարտերով, իր մոտեցումներով, իր ամեն ինչով, իր մարզիչի կողքներ վերցրել ենք Գերգորի մարզիչի հետ կանգնած էր, իրար հետ մարզվել են, իրար հետ նախապատրաստվել են յուրաքանչյուր գոտեմարտին յուրահատուկ ձևով եւ արդյունքը եղավ որ մեր Ջանես Նազարյանը նվաճեց այդ 10 ոսկի մեդալներից մեկը եկավ Հայաստան։ Յանքել են շատ տենց, բան որ իսկ Ադրբեջանի թիմը ունեցավ մի քանի մեդալ ավել, ասենք 5 մեդալ, բայց ոսկի մեդալ չունեցան։ Յանք շատ տխրեցին այդ պայմանը, ասենք որ ոսկե մեդալները բաժանվեցին աշխարհում մեկ, Ամերիկայից բռնած, ամենտեղ բաժանվեց, բայց իրանց մոտ, իրանց հարկի տակ յանք չկարացան ոսկի մեդալ նվաճել։ Իրենց համար շատ բազոր էր, այսպես ասել։ Իրանք շատ էին ուզում բան անել, բայց չստացվեց։ Չստացվեց, որովհետև նորից կրկնեմ մրցավարությունը շատ բարձր մակարդակի էր։ Չէ, մեզ էլ է շատ հետաքրքիր, ինչի չստացվեց, ուզենային կարային անել, այտենց մրցավարական խարդախություններ բան անեն, բայց չարեցին ոչ մի բան, ուղիղ գնացին մաքուր մրցավարության, փոքրիկ են, մանր մուդր բաներ, հիմնական մրցավարությունը լավ է եղել։
Իսկ ինչ վերաբերում է մեր բրոնզե մեդալակիրներին, Արարատը մեր Ավետիսյան երրորդ բրոնզե մեդալն է վերցնում միջազգային հարթակներում, անցյալ տարի Եվրոպայի առաջնության բրոնզե մեդալակիրը, ավելի թեթև քաշում, այս տարի քաշային կատեգորիան փոխել է, 48 կիլոգրամում հանդես գալ է, Եվրոպայի առաջնությանը նորից բրոնզե մեդալ է նվաճել։ Այստեղ շատ լավ գոտեմարտեր Արարատը անցկացրեց, քաշային կարգում ընկել էր միջինասիական պատգրուպը, այսպես ասած, Կազախստան, Ուզբեկիստան, այդ քաշային կարգերում իրանք ճարպիկ են, արագ են։ Մենակ մի գոտեմարտու շատ մինիմալ 3-1 էր, չէ՞ Արարատ։ 3-1 հաշվով, այսինքն մի գլորման հետ կապված, բայց ինքը ակտիվ էր, լավ էր, բայց ստացվեց, որ 3-1 հաշվով պարտվեց, մինիմալն է, էլի դա 3-1-ը, եւ նվաճեց բրոնզե մեդալի պայքարում էլ շատ յան լավ դրսևորեց, հունգարացուն 8-0 արեց, 9-0, այսինքն չզգաց նազե, որ ինքը հելել է ինչ-որ գոտեմարտի, շատ արագ հաղթեց, առավելությունը շատ մեծ էր Արարատի։ Իսկ Հարությունյան Գևորգը մեր հանդես էր գալի 51 կիլոգրամ քաշային կատեգորիայում, Գևորգը առաջի անգամ հանդես գալի աշխարհի առաջնությունում, ոչ միտեղ չի մասնակցել միջազգային մրցաշարերի, բայց այն մարզիկը, որը մասնակցում էր Նարեկ Ալայանը Եվրոպայի առաջնությանը վատ էր մասնակցել, տվին գոտեմարտ, մրցակցային գոտեմարտ, Գևորգը հաղթեց գոտեմարտում, այսինքն դրություն է եղել, Գևորգը հաղթեց եւ յան վերցրեցինք աշխարհի առաջնության, առաջի անգամ սենց եւ յան լավ դրսևորեց, ասեմ, լավ գոտեմարտեր անցկացրեց, ադրբեջանցի ըմբիշի հետ առաջի գոտեմարտն էր, չէ, առաջի գոտեմարտը, որը ֆինալում տարվա մյուսին, բայց ինքը լավ կպավ 6-4 հաշվով տարվեց, բայց շատ լավ անցկացրեց գոտեմարտը, շանսեր ուներ հաղթելու, շանսեր ուներ, ընդեղ ոտքը մի քիչ դուրս էր, ներս էր մրցավարական բան չկար, որ ասեմ, որովհետև ներկա պայմաններում, ներկա մրցակցային բանում, որտեղ հարցրել ենք մրցավարներին, մրցավար ունենք, ընդեղ մեր Հայաստանը ներկայացնում էր մրցավար եւ մեր գորը մրցավարը նստեցինք, քննարկեցինք, նայեցինք այդ վիդեոները, բան ինչի ասենց, ինչի ոտքը դուրս տրեց, այդտեղ սա սպորտի մոմենտներ կար, որտեղ մեր մարզիկ, ասինքն ոնց որ ասեցի, անփորձության մոմենտով է դա արել, ինչ-որ միտումնավոր չէր, անփորձ է եղել, թե չէ ինքը թելադրում էր գոտեմարտը, այդ ադրբեջանցուն մարզիկին կարող էր հաղթել, չեմ այդ կասկածում կարող էր, բայց փորձի պակասը, որ ինքը ասենք առաջի անգամ մասնակցում, երևի հուզվեց, բան արեց, այդտեղ չհասկացավ ինչ կատարվեց։ Մյուս գոտեմարտում մեր Գևորգը հաղթեց Կազախստանի ներկայացուցիչին, որը անցյալ տարվա աշխարհի չեմպիոնն էր։ Եվ աշխարհի չեմպիոններ, եւ շատ մեծ մրցաշարերի, ես ճանաչում եմ այդ տղային, Կազախին, ինքը բոլոր տեղերը հաղթել է, բայց այս անգամ մեր Գևորգը ոնց տեսակ երևի գոտեմարտը կա, լավ հնարքներ օգտագործեց, ամպլիտուդայով միջև վերջ պայքարեց եւ վերջում 7-6 ժամացույցը կանգնեց եւ Գևորգը հաղթեց դժվարին գոտեմարտում։ Չեմ ասում։ Գևորգի ես ծաղիկ այսպես էս հոդի ես խախտում ունի, նկարել են, պետք է եւ այտենց խախտված ցավում ես առածրինք, բանարինք, այնքան կամքից ուժեղ տղա է Գևորգը մեր, որ ոչ մի բանի չնայեց եւ այդ գոտեմարտը երրորդ տեղի համար երևի տեսել եք հավասար պայքարեր, ինքը առաջ էր միավորներով, բայց վերջի պահին մնացել էր 3 վայրկյան, հակառակորդը հնարք կատարեց, բայց ժամանակը սպառվել էր եւ այդտեղ ասոր ասած մեկ միավորով նորից Գևորգը հաղթեց։ Իսկ հիմա ո՞նց առողջական վիճակը։ Ուսումնասիրել մի հատ կատարվի ուսումնասիրություն, տեսնեն ինչա եւ դրա համապատասխան օգտագործեն այդ բանը։ Հասկանալի է։ Մի հատ պատասխան 10 մասնակցող ներկայացել ենք, ունենք 3 մեդալ։ Այս արդյունքից գոհ եք։ Արդյունքից իհարկե սպասելիքներ կային։ Մենք ունենք 80 կիլոգրամում Հովեյան Վահեն, Եվրոպայի չեմպիոն այս տարվա,
բայց ինքը գրավեց 6-7-րդ տեղերը տենց գոհ չեմ այսպես ասած իրանի սպասում ենք ավելին բայց ինքը բավարարվեց այն տղայի որ հաղթել էր Եվրոպայի առաջնությանը Լիտվայի ներկայացուցիչին ոստեղ ստացվեց գոտեմարտը ինչ որ մի բան խանգարում էր իրան չստացվեց եւ իտոգում ինքը դուրս մնաց այդ տղան եկավ իատեղը այսինքն այդտեղ մեդալ կարող ենք ունենալ մենք ոչ պլանավորել ենք որ 80 կիլոգրամ քաշում մենք կունենանք մեդալներից մեկը եւ 55 կիլոգրամ քաշում Եղազարյան Գեղամը նույնպես պարտվեց երկրորդ գոտեմարտում անհասկանալի ձևով կարող էր նորից մեդալ նվաճել նորից Եվրոպայում հաղթել է սա պատանեկան սպորտ է դրա համար sense վերուվարելում այլ ստաբիլ չի կայուն չի իրանց ըմբշամարտը մեկին հաղթում են մի ամիս առաջ մեկը տեսնում ես մի ամիս հետո նույն ըմբիշի հետ ուրիշ գոտեմարտ են անում առանց հասկանալու որտեվ գոտեմարտի տևողությունը 4 րոպե է չեն էլ հասցնում շատ պատանեկան սպորտում 4 րոպե գոտեմարտում ճշտում եք ներողություն Գևորգը վնասվածք ստացավ Ադրբեջանցու հետ գոտեմարտի ընթացքում Տավաշյանը առաջի գոտեմարտից բայց մենք չենք պատկերացնում որ տենց գոտրվի կամ բան բայց վնասվածքով շարունակել է զգացվել հա նկատվել ինքան էլ իա ցանկությունը մեծ կպնելու չէ ասում էր ցավում է բայց որ դու իմանաք ցավում է ինչ պատճառներով է ինքը այդ բանը արել